Տիկին Ռուզանա, մեկ հստակեցնող հարթահանրությունը ձեզ վերջին շրջանում քննադատեց $50,000 Հերմես պայուսակը ցուցադրելու, Ես ձեզ ասեմ ինչու է իմ բոլոր պայուսակները, Այո. իմ զգեստների 99% եւ ավելին ձեռքաբերված Հայաստանի Հանրապետությունից Երևան քաղաքից տվյալ պայուսակը, որը ասում են, որ կոկորդիլոսի կաշի է, ինչքան գիտեմ ուրախ ավտոբուսում կա կոկորդիլոսի մասնագետ։ Ես իրան ասեմ, որ ձեռքաբերվել այդ կոկորդիլոսագետներով կարող են հավաքվել, ուրեմն Մաշտոցի պողոտայի սկզբից մինչև Մատերադարանի վերջը այդպիսի պայուսակներ գոյություն ունեն, դա նման է Հերմես պայուսակին, ինքը Հերմես չի, ոչ մի ֆինանսական $50,000 չի, Հերմես էլ չի գրած վրան, ինքը ձևով նման է Հերմեսի, հաստատ կոկորդիլոսի չի, Երևան քաղաքից է ձեռք բերվել, ֆինանսական, գեղարվեստական, անտիկ, որևէ նշանակություն չունի։ Գիտեք, այսպեսի մի հատ հաղորդում կար, մոտենում են մարդկանց, նայած կլինեք, ասում են, ձեր կոշիկը, ձեր պայուսակը եւ այլն։ Իմ այդ լուքը, կարմիր եւ այլն։ Ուրեմն, քանի որ փոքրիկ ավտոբուսի անձնակազմը Փարիզում չի եղել կամ նոր է սկսել գնալ, ես 94 թվականից եմ, երբ որ Սեյրան Օհանյանին երբ չեմ էլ ճանաչել։ Սովորական բրասերի է, երևի գնային քաղաքականությունը շատ չի տարբերվում մեր պետության մեջ Երևան քաղաքում գոյություն ունեցող մեկ։ Այնտեղ շարֆ էր գցած իմ վզին, որը 27 եվրո արժի, պրոմոդ է։ Այնտեղ ուրեմն կոֆտա էր հակս կարմիր գույնի, որը չեմ հիշում մանգոյա կամ մորգանա, 30 քանիսից մինչև 50 քանի եվրոյի կարգի է, իսկ թիշորթը ինչ մայկան էր, սովորական կարծեմ Երևանի բալձից, թե որտեղից 5,000 դրամ արժի։ Ես սովորական պայուսակ, ոչ, գնված է Երևան քաղաքից։ Ոչ, ես ապրում եմ իմ զգեսուրի Մուշեղ պապիկի տանը, իմ հրաշալի ամուսնու հետ միասին։ Սերամուշեղիչի հետ իմ ապրած տարիներին շատ բարձր տներ ենք ապրել իրար հետ եւ հավատացնում եմ միկրոավտոբուսի կամ տարբեր ավտոբուսների անձնակազմին, որ երջանկությունը եւ բավարարվածության զգացողությունը ամենևին թանկ պայուսակները, կոշիկները, իմ մազերը հարդարում եմ ես, միշտ ինձ գրում են ով է ձեր վարսավիրը, կարող եք գնալ իմանալ ես եմ հարդարում իմ մազերը, ամեն դեպքում $50,000 պայուսակ, ենթադրենք այդ Հերմեսինը չի, չունեք։